Բարյան, Ալեն Սիմոնյան ընդդեմաժրա Թոմասյանի երկրորդ դատական հայցի նիստը հետաձգվեց։ Այս մի գործը նրա մասին էր, որ եթերներից մեկի ժամանակ Անժելա Թոմասյանը ասել էր, որ ժամանակին Ալեն Սիմոնյանը վազվզել է Խաչատուր Սուքյասյանի ոտքերի առաջ։ Ալեն Սիմոնյանը վիրավորվել է այս իրողությունից և պահանջում է իր պատվին ու արժանապատվությանը վնաս է հասցվել, որի համար 3 միլիոնից ավել գումար է պահանջում, որը ըստ փաստաբանի էլ նաև և շատերի սա աննախադեպ գումար է, խնդրեմ ես մասով ձեր գնահատականը։ Անկեղծ ասած, որքան Հայաստանում, գիտեք, շրիսակից ցածր է իջնում քաղաքական կառավարման մակարդակը, այդքան ավելանում են նման արտարոց իրողություններ։ Այսինքն քաղաքական իրենց պետական բարձր վարկի մասին մտածելու փոխարեն, մեր պետական պաշտոնյաները սկսում են ինչ-որ տարօրինակ մղումով արժևորել իրենց անձնական արժանապատվությունը և դա գնահատել ինչ-որ ձեր ասած իրոք այս տեսանկյունից աստղաբաշխական գումարներով, բացի դրանց ես կարծում եմ ոչ մեկի համար դա գաղտնիք չէ, բազմաթիվ վկաներ կան, բոլորը գիտեն, որ Ալեն Սիմոնյանը եղել է Խաչատուր Սուքյասյանի ուղակի շրջապատից և տարիքի բերումով և այսպես ես չգիտեմ ինքը ինչպիսի արկեծառայություններ է մատուցել պարոն Սուքյասյանին, բայց ինքը գնացել եկել է, հայրենում էլ որպես լեզվաբան կարող եմ ասել վազվզել կամ ոտքերի առաջ գտնվել, դա բոլորովին ոչ ինչ-որ վիրավորական անպատվաբեր բառ է, այլ իրողության պարզ արձանագրում է, դա նշանակում է արագ-արագ գնալ, պարբերաբար հաճախակի հայտնվել և դա գնահատել որպես արժանապատվության վնաս, առնվազն նշանակում է հասարակության և ամենակարևորը դատաիրավական համակարգին զրկել իրական աշխատանքներ կատարելուց, որովհետև Ալեն Սիմոնյանը ինքը ժամանակին չափազանց կոպտագույն քայլեր է կատարել, սկսած մարդկանց վրա թքելուց և այլ իրապես հակաօրինական և բարձրաստիճան պաշտոնյային բացարձակ անվայել քայլեր կատարելուց ու բավարար։ Երեք ազգային ժողովի ներողություն արայով է խոսում Արցախի հերոսերան Օհանյանի հետ, գնաստեից, ես ներողություն եմ խնդրում, այո, ամենավերջին փողոցային բարապաշարի ձևակերպումներով, աղաղակելով, այսինքն ազգային ժողովի խոսնակի, գիտեք, արժանապատվությունը իջեցնելով փողոցային կռվի մակարդակի և ես էլի ուզում եմ հիշեցնել, որ Ալեն Սիմոնյանը մեր ամբողջ պետական պատմության մեջ, այն և միջազգային ասպարեզում էլ թերևս միակ ազգային ժողովի նախագահն է, որը թքել է իր քաղաքացու երեսին, այն էլ այն պարագային, երբ իր թիկնապահներին հանձնարարել է այդ մարդուն զգետնել և նրա ձեռքերը, այսպես ասած, արգելափակել, որպիսի այդ մարդը չունենա թեկուս խոսքային տարբերակում պատասխանել։ Հիմա այդ մարդու արժանապատվության ինչ չափանիշների մասին կարելի է խոսել։ Այս դատերը ոչ միայն չունեն բարոյական հիմք, այլև իրավական հիմք չունեն, ինչը ցույց է տալիս հանրային մեղադրողի այդ չգալը, պարբերաբար ձգձգելը, այսինքն դա մարդկանց նյարդերը թունավորելու և դատական համակարգը կեղծ գործերով ծանրաբեռնելու արատավոր մեխանիզմ է, որը որդեգրել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Այստեղ ոչ մի կապ չունի անձնական արժանապատվությունը, նա բոլորովին այլ խնդիրներ է լուծում և կարելի ասել այդ խնդիրները բնավ հարիր չեն և պատիվ չեն բերում հենց իրեն Ալեն Սիմոնյանին։ Այս կերպ այսքան մեծ գումար պահանջելով փորձում է ինքը ֆինանսապես ճնշել խմբագրին, լրագրողին, խնդրեմ։ Դա նաև նշանակում է ճնշել ազատ ընդդիմադիր լրատվամիջոցին, որը ի դեպ ժողովրդավարության ոսկե կանոնի խախտումն է։ ժողովրդավարությունը ասում է, որ իրական ժողովրդավարը պատրաստ է իր կյանքը տալ հանուն նրա, որի իր ընդդիմախոսը ազատ արտահայտվի։ Այսօր մենք Հայաստանում տեսնում ենք, որ ազատ արտահայտողներին սպասում են բազմաթիվ դատական գործեր, ֆինանսական ջախջախում և ի վերջո, գիտեք, ենթա մակարդակում էլ այն է, որ այսքան ֆինանսական և հարվածներ տալուց հետո մարդը կարող է հուսահատվի, այլևս ենթադրենք չզբաղվի լրատվական կամ մեղմի իր հռետորաբանությունը, չարտահայտվի, սա ազատ խոսքը ճնշելու և իրականում, գիտեք, նաև այսպիսի
հոգեբանական մեխանիզմ սեփական հանցանքներից շեղելու։ Այսինքն մարդ ինքը խոսում է այդպիսի բառապաշարում, ինչպես դուք վկայակացեցիք, եւ բազմաթիվ տեսահոլովակներ կան այդ ամենը փառքասո ամրագրված է, որպիսի ուշադրությունը իրենից շեղի, ասում եք դուք գիտեք, իմ մասին ասել եք, ես չգիտեմ, վազվզել եմ, ես այս եմ արել, ես այն եմ արել։ Դրանք բոլորը սին են, եւ ես կարծում որ Հայաստանի Հանրապետությունում անգամ քաղաքացիական պայմանագրի պատգամավորները հասկանում են, որ այս դատերը չունեն իրավական հիմք եւ հետապնդում են հակ աջողորդավարական եւ զուտ քաղաքական նպատակներ։ Շնորհակալություն։